եղան թե ոչ եւ երկրորդ հարցը շատերը ընդդիմադիր թե ոչ շատերը ընդդում են որ չեն միանում որովհետեւ գիտեն որ նորից հիասթափության է կնանելու այս շարժումը ժողովրդի հիասթափելու արդյունք չի դնելու այս հիասթափության պատ ինչպես է դերակերպելու որ լավ պատասխանի Հասկանալի է, ձեր թվարկած անուններից ինչքան դերակացել եմ, ՀԺԳ-ի ներկայացուցիչներն են մոտեցել, ես անցամբ այդ պահին զբաղված եմ եղել, մոտեցել են մեր այլ պատասխանատուները և իրենց աջակցություն են հայտնել. Իսկ մնացյալ անուններից դակավին պատասխան չի կա, ինչ վերաբերում է հուսահատեցնելուն, դա ես ավելորդ թեմա եմ համարում, մենք հուսահատողը չենք, մենք շարունակելու ենք մեր պայքարը և համոզված ենք, որ հասնելու ենք մեր նպատակին։ Առիթից օգտվելով ես նաև անդրադառնամ մեր անելիքների մասին, այսօրվանից մենք մեր շտաբը ամբողջությամբ տեղափոխում ենք Ազատության հրապարակ, մեր ժողովուրդը պետք է իմանա, որ այստեղ մենք իրենց սպասում ենք, նաև և իրենց ֆիզիկապես իրենց ներկայությունը, նաև ինչ չնաև տարբեր հարցերում կազմակերպական իրենց օժանդակությանը, առաջին հերթին մարզերից եկած մեր քաղաքացիներին հյուրընկալելու, դեղավորելու, հարցի հետ կապված պետք է նրանք մեր մոտ իրենց կոորդինատները թողեն, հարասարակ մատյան է բացվում աճակիցների գրանցման և նույնանման գազմագերբական բազմաթիվ հարցեր կան, որ մենք պետք է օր-օրի գազմագերբվենք։ Բնական է մեր առաջ ցուրտ օրեր են սպասվում, պիտի պատրաստվենք նաև պատասպարվել այդ ցուրտին, այս հարցում ևս մեր քաղաքացիները մեզ օժանդակելու խնդիր ունեն, մեր ամենք որևէ հովանավոր չունենք ֆինանսական, մեր միակ հովանավորը մեր ժողովուրդն է, երեկվանից արդեն մենք ունենք հարցականքներ տարբեր օժանդակությունների, ես համոզված եմ, որ օրորի շատանալու են և մենք նաև տեխնիկապես մեր բոլոր հարցերը սկսելու ենք լուծել։ Ես ուրիշ անելիքի հետ կապված հետևյալը կասեմ։ Այո, ամեն օր ժամը 6-ին մենք ընդհանուր հավաք ենք ունենալու այստեղ, հանրահավաք։ Եվ անպայման մեր ժողովրդի հետ միասին, ինչպես երեք, պիտի ճնշել հակառակորդին, պիտի հիշեցնել, որ մինչև ամսի 6-ը պիտի կասեցվի այն ինչ մտադրություն, որ նրանք ունեն։ Ուրեմն երեկվա կատարվածի կապակցությամբ բոլորը պետք է լավ հասկանան, որ մենք մեր գործողություններով ամեն ինչ անելու ենք, որ լարում չլինի, ավելորդ քաշքշոց չլինի, ոչ ոքից ոչ մի մազ չպակասի սկսպունքով։ Պարզ է, որ այստեղ խոչընդոտող երեք ոստիկանություններ, այսինքն բազմազար քաղաքացիներ ուզում են երթևեկել փողոցներով, չէին ուղված որևէ մի կառավարության շենք գրոհելու նպատակով, որ ոստիկանությունը պաշտպաններ այդ շենքը, ընդամենը մենք ուզում էինք այդ փողոցով անցնել, նրանց սարսափային կամ մեծ է, որ հիստերիայի մեջ ընկնելով տեսակ ինչ եղավ։ Սակայն ամեն օր մենք պիտի ճնշենք, ճնշումը պիտի